Բարի ուր, ժողովուրդ ջան։ Արդեն երևի մշտական դիտորդները հասկանում են արդեն ինչի սենց այս ժամին մտավ, բանի որ արդեն համացացում հայտնվեց այս նորվա հայտարարությունը, որ արելա մեր կառավարությունը սեպտեմբերի 21-ի հետ կապված։ Ուրեմն եթե կառավարությունը, եթե դուք պատրաստվում եք սեպտեմբերի 21-ին շքեղ տոնակատարություն, չգիտեմ ինչեր կազմակերպեք, ու դա նշվում է, որ զոհերի հիշատակին, ուրեմն լավ իմացեք, սև հրավառություն, սև տոնակատարություն մեր այս սկացող ծնողները կբերեն ձեր գլխին։ Մարդկանց պետ չէ այս տեսակի արհամարել ու մարդկանց պետ չէ այս տեսակի սենց վիրավորանք հասցնել։ Ինչ ա նշանակում զոհերի հիշատակին։ Դո դուք զոհ հարգող եք, դո դուք զոհի հիշատակ հարգող եք։ Մի քանի օր առաջ, երբ որ ազգային ժողովում հանդիպում էինք ունեցել այդ փակնիստում, այն Ալենն ասում էր, ես ձեր հետ կիսում եմ ձեր ցավը, ասում էր, ճիշտ է, ախպերիդ, ասում էր, արա այդ մեր ցավի հետ կիսվող տղեն այսօր էդ հմա կլուբներում տժմա, հրա, դուք լրիվ անուղ եղեք, մենակ, չգիտեմ, կարող է ժողովրդի մի մասը գիտի, մի մասը չգիտի, ես ասես ինֆորմացիայի կարգով այնու, որ ինձի հասել է, կանի որ իմ բարեկամ այդ կլուբը գիտեր, ճանաչում էր, ասեց ապեր այդ կլուբի մոտով անցնելուց, ասում էր նս լոզերս այդում էր մտնելուց, կոպիտ ասացենց, ասում էր, բայց որ մենակ իմացա մուտքը $4,000, որ ասեցի, եթե մենակ 4,000 պտի տամ մտնեմ, բայց ինչքան էլ պտի ներսը խուրդեմ, այսինքն արդեն պատկերացնում եք մարդիկ այսօր ինչ թվեր են, ցակուցերի վանում, կայֆավատը լն, տժմ, գմփմ, հետո լսում են մենք ձեր ցավը ձեր հետ կիսում ենք հարգելի ծնող։ Այս տեսակ եք կիսում դուք մեր ցավը։ Մի հատ հիմա սենց հայտարարության կարգով բան ասեմ, խնդրում եմ, էսի ես էլ ես երկրորդ լուրի հետ կապված, որ ասում են, պետ պատվերի շրջանակներում զինվորներին պատերազմի մասնակից վիրավոր տղեկին, որ պետ պատվերը հանած է մինչև 2020-ին, ճիշտ ասած ես զանգել եմ, նախարարից հարցրել եմ, ասում այս բան չկա, բայց ես խնդրում եմ, այնում են ինձ, եթե կան զինվորներ, ովքեր որ դիմել են, բուժ հաստատություններ, ու իրանց նման պատասխան են տվե, խնդրում եմ ձեզ, քանի որ մեր լույսի ճրակ հասարակական կազմակերպություն, կազմակերպությունը, իրավապաշտպան կազմակերպությունը ու մեր գործառույթների մեջ նաև մտնում է, որ վիրավորների իրավունքների պաշտպանությունը, ես խնդրում եմ, տղեք, ցավները տանեմ, եթե ունեք նման հարցի առաջ կանգնել եք ու մոտեցել եք բուժ հաստատություն ու ձեզ ասել եմ պետ պատվերի շրջանակներում բոլոր բաները կանգնեցրած ա, սառեցված ա, այսպես ասած մինչև 20, խնդրում եմ իմ հետ կապ հաստատեք, որ ուզենակ գիտեք տվյալներս կա, կարակ լույսի ճրակով էլ ուղարկեք, գրեք, կարանք հանդիպեք էլ գրասենյակում, ես ձեզ խնդրում եմ ես ամեն ինչին ուղղակի սենց մատերի արանքով չնայեք ու անպայման տրամարեք, որովհետև եթե դա իրականություն է, քանի որ ճիշտը նորից եմ շեշտում, նախարարի մակարդակ վրա ասեց, որ նման բան չկա, փորձենք հավատանք, բայց եթե կա, այդ հարցին կարելի է շատ ուրիշ ձևով անդրադառնալ, այսինքն, այդ եթե այսօրվա դրությամբ մեր զինվորներին, վիրավոր երեխեքին հնարավորություն չկա ֆինանսական, չգիտեմ ինչ պետ պատվերը կայնած, ուրեմն սես մի հատ առաջար, ուրեմն դե այսօրվանից կառավարություն, ուրեմն դեպուտատների, կառավարության անդամների, հլը մի հատ այդ սոց փաթեթները սաղ կզրուացնեք, այսօր կդնեք այդ ձեր թանգանոց սիրուն շքեղ մեքենաները կհանեք, դրեք աճուրդով ծախեք, ագրասենա,
Kazakhnerin ekel enk, karen katanen. Kadanek et zer mekhenanere ka vacharek. Et yete petkan chunek, et esor es petutyun es sarsapheli vichaki mecha vor ankam zinvorneri gumar chuni hatkasnelu bujman hamar, uremen duk zer et amen inchi irantsnel phagek, to et amen inchits oktven mer erekhek. Ոչ թե դեպուտատները ինձ չի որ ձեռները քարի տակա։ Իրանք կարան վճարով է դրանց հարցերը լուծեն։ Էդի կլինի ամենաճիշտ ու արդար որոշումը։ Ու մի հատ եմ ուզում մի բան ել ասեմ, որ ես այսքան վաղ գիտեք վարչապետի բոլոր ասացների կարամ ասեմ 90%-ը ես ասել եմ, որ մեզ միշտ սուտ են ասես, ես մենակ կսենք իրան ոչ մի հարցով չեմ հավատացել, մենակ մի հարցով եմ, իր այդ համամիտ, շատ համամիտ, որ ինքը ասելա, որ ժողովուրդն է, ժողովուրդը իր դատավճիռը կայացրել է, շատ ճիշտ եք ասում, ժողովուրդը իր դատավճիռը կայացրել է, ժողովուրդը ինքը իրան դատապարտել է մահապատժի։ Այո, այդ հարցում ձեր հետ համաձայն եմ։ Ժողովուրդը իրան դատապարտեց մահապատժի, որը որ այսօր ամեն ինչը մենք տեսնում ենք, այսօր տեսնում ենք արդեն վշտից մահացած ծնող Ադոյան Դավիթի հայրը մահացավ, ու սենց շատ-շատ վիճակներ։ Հիմա դուք վերջը կսկսեք հասկանալ, դա այսօր ժողովուրդ ցավներ տանեմ, նայեք, երկու գերեն բերե, աշկները լուս, ծնողների, հարազատների, ես ուրախ եմ բոլորի վերադարձի համար, բայց նայեք ինչ կատարվեց, ընդամենը մի գերի տվեցին են, որ եկե մտել էր Մարտակերտ երկու գեր, արա բա որ 50 հոգին մտավ Սև Լճի կոմից, բան չի չգերև արեցիք, այդ 50 հոգու հետ հլը տեսեք քանի հոգի կփոխեիք, Խիչը գերև արեցիք դրանց, այսինքն ինչ ոնց հասկանանք ձեր չգերև արելու խնդ հարցը, ոնց կարակ էտի մեզի պատասխանեք, խիչը գերև արեցիք, խի գերև արեիք մեր եխիքի կփոխեիք, խիչ եք արե, խի թուրքը սամանը չի անցը, իրա հողի մեջ հա, տենց հա, ուրիշ մեկնաբանում չեմ կարում գտնեմ, մի հատ խոսքեր էր Նժդեհի, որ այն քրքջալու ու որ մարդիկ լացում են դերեսոր, ողբում են, մի հատ անողնաշար կենթանի, ասում մարդիկ սովից էլ են մահանում, հաշ չուտենք, չէ կեր ես, եթե դու այսօր չես հասկնում ինչի մասին ենք խոսում, ինչի համար ենք, Հայ ազգ, ես, ախր, ոնց ես իմ խոսքը ձեզ հասցնեմ, որ դու իմը չեմ ենակ, իմ ընկերների, իմ կողի, ես նույն սկի, ես նույն ցավի տեր մարդկանց խոսքը ձեզի ոնց հասկացնեմ, որ դուք վերջապես ընկալեք, հասկանեք, որ արա ես ցավը մենք քաշում ենք, մեզ կպել է արդեն, մեզ չի կպնելու էլ, ձեզ ա կպնելու, ձեր երեխեքի հիմար եմ ես խոսում, որ վաղը ես նույն պրոբլեմը ձեր դուրը չգա, ասկցեք վերջապես էտի, եթե ես ուր կառավարությունը որոշումը արա ամսի 21-ին տոնակատարություն անի, արա գլխների ձև տոնակատարություն կբերեմ, արա ես չի չեք անում դուք մեր հետ, արա, ես ինչ ուզում եք սաղիս ինֆակտը խփի մեռնեք, դու փորձեք, տղեքի տարին չտվս տնաշ են էր սաղորը կայֆերի մեջ է կարա, հերիք չի, շատ չուրախցակ մի քիչ, ինչի վրեն եք ուրախտն, ծնողների արցունքի վրեն եք ուրախանում, մերերի բալա կանչերու վրեն եք ուրախանում, համբալներ, ճիշտ է, ինձ իմ ընկերները միշտ ասում են ախպեր, մի ասա տենց, մի տեց, հրա, բայց ոնց կարաս, ոնց ես ամեն ինչը, ոնց կարաս հանդուրժես, դուք փորձեք տոնակատարություն արեք,
Դուք այսօր մերելոցը չեք ուզում հաշվեք ոչ աշխատանքային, որ մարդիկ կարանան այդան իրանց գերեզմաններին խումբ ծխան, դուք էտի համարում եք աշխատանքային օրը, շմերելոց, արա այս սրբապիծներ! Սաղի մտ ցույց եք տալի, թե դուք ես ազգի նվիրյալներն եք, թե դուք ես ազգի առաջին կործանողներն եք, դուք տականք եք, ես խոսքերից հետո ինչ ուզում եք ասեք, էլի լիքը բաներ կա, ես մի երկու հարց եմ կճշտեմ, կիմանամ ու հերթով դեմներդ կդնեմ, տենամ են վաղ ինչ պատասխանեք տալու, մինչև գիտեք չճստեմ, ես ստույգ չունանամ ինչի մասինա խոսքը, եվ այդ ամեն ինչը որդից ագալի, ինչ ագալի, այդ տվյալն էլ կճշտեմ, ես ձեր հետ հետո կխոսամ, այդ որ քեզ ձեզ թվում ա, թե այսօր իմ մուտքը արգելում եք տարբեր տեղեր, փորձում եք ծնողներին իրարից սենց անջատել, այդ էլ ա կառավարության ծրագիրը, որ փորձում ա սենց ամեն ինչ անել, մեր ծնողների ես խումբը սենց պարարտկում ա, մեկին են կոմ, մեր կա ծախված համբալի բերում կցում ա, ժողովրդի ուղեղը սկսում ա հարթուկել, հերիք էլ ա, արուններս խմակ արդեն, այսքան վաղտա անցել ա, հա ասում եք հեսա, ինչ է հեսա, թուրքը մտել ա տուններ է տարա, թուրքը մտել է Երևանում իրամաշնիկով, որը կարա այդա թուրքիա հայկական ավտով, հլը գնացեք մեկնում եք էդ, ուշկի արեք հայ ժողովուրդ, ցավները տանեմ, ուշկի արեք, ես երեք մի ժամ մնացել եմ Հերացու մորգու Բաքում, մի ժամվա մեջ չորսը մեքենայա մորգ մտե, ճիշտ է, քաղաքացիական, չեմ ասում զինվորական, քաղաքացիական, մենակ Հերացում որ մի ժամվա մեջ 4 մեքենա մտավ դիակ իջացած, կոտորվում եք, դա երեխեքին տարան կրակի բերան կոտորին, ծնողներս թե դարդից են մեռնում, ընդ է կորոնայից են փրթում, այս ինչ չեք անում, արա, դուք երբ եք սկսելու մտածել է ժողորդի մաս, ժողորդ հիշեք, սրանք ձեր մասին մտածող չեն, սրանց նպատակը համար առաջի, եթե մտածող լնեն, ես ձեզի սենց եմ ասում, ճիշտ եմ ասում, այս պատերազմից հետո, այս դժվար վիճակում, հայտնված վիճակում երկիրը իրավունք չուներ, նման ձևով պայել իշխանությունները, կառավարությունները, ազգային ժողովի, մեջի մարդիկ, աղբեր պտի ես մարդիկ համախմվեին, կապ չուներ ընդիմություն, այշխանություն, պտի համախմվեին, ասին աղբեր, այսօր երգիրը ես վիճակի մեջ ա, արեք սա ամեն ինչը դնենք միան, իրար ինչ ենք ասե, ինչ չենք ասե, էլ ընդե քաչալչուն, էլ գող պիսո, էլ ինչ արա, սա դրեք միան, մտածեք երգիրը փրկելու, ազգին փրկելու, դուք ինչ եք անում, հայտո են հասկանում եք, ցավն է տանում, ուրիշ երկրներում նման վիճակներում, Գերմանիա եք օրինակ բերում ամեն անգամ, արա Գերմանիան պարտված երգիր արա դարավ ինչ, որտև համախմբվեցին, որտև մենակ Գերմանիայի կնանիկ աղբեր ջան, քանի ամիս էր, ինչքան էր, մենակ իրանց քանդած փլատակներն էին, տղամարդ չկար, իրանց փլատակներն էին մաքրում, կանայք, դուք ինչ եք անում, Ջրվեժից երեկ չառաջոր կիրակի իշտում եմ, տենց օբյեկտ չկա, որ դեմը 30-40 մաշնա չլնի, ես օբյեկտատերերին բան չունեմ ասելու, այդ մարդիկ փող են դրեք, գործ են անում, եթե այսօր մարդը չէթա չասի, արա չենք ասում է, բայց չենք ասում մի արեք, թո բախտավոր լինեն, թո զույգավորվեն, թո բազմանան, արա չենք ասում մի արեք, դուք հասկսեք պրոստունես մի քիչ հարգեք, այդ որ հելնում եք, բաժակեք, վերցում, ասում եք, խմենք զողված տղեկի կենացը, արա մի խմեք դուք զողված տղեկի կենացը, հարգեք զողված տղեկի հիշատակը, ձեր կատարած քայլերը դուք չեք հասկանում, որ ծնողին ինչքան եք ցավ պատճառում, խմելով չի, խոսքով չի, գործով ա, արդ նորից եմ շեշտում, ամուսնացտեք, թո բախտավոր լնեն, թո
bazmanan, toli ca aru zavac unena, nem voțor asat, voțor mer papere, hișumec asmin, iota vortov segan nasten, canca numem sartanț. Vați voște ca acum signal talov, râjalov, gnațec. Etele ai așchiste, sați, ies să înțeles bani ce masă. Signal nerecapați. Inchane, chimba e temen, sec. Mere amen mi hugar ca voruciun signal nerov, sens, hugar ca voruciun masna, kits mechenaner, vor pe sen, saco gudok, asem, sens, brnen signal. Lafkelni. Iar evident, sane, ca menaciște. Bolor, hugar ca voruciun nere, bolor mechenanere, signal nere, sens, capat eta. Da, in șahpe, bațeți, mă stați în cahpe, meng, tu ne suca să cum martu, signal nere tăj, salut nere gâmb. O duc cu zmec et canițe to, e smartic, lavă zgani, dar ce se asume, morecan, sunt ce sa, morecan, mi-a țănog, ai sunt ce dardiț, e țaviț, e vârștiț. Ce dimanul mart ca în sfirta? Tu terele că te meg, gâmpăt să-mi pes, anem ale. Să cale masul, care să handipum nișana că este că am ghide să-i resite ca să-mi ciunem chezniți vahna lu voșmi tesaki. E te tișmines, besam perioadă în gax, că se țicet, că furi mare ori în chesanul, arși ca menea ca să vor că furi în charge. Vor hoski mi 5000 tam ինչ կարամ քրֆեմ։ Բայց շկալա դրեք ջոգենք էլ ինչքանով ինչ կարան քրֆենք։ Մեկ էլ անպայման համոզված ենք որ այդ գոնե այդ քֆուրի հասած փողերը չի տալու ձեզի պարգևա վճար, այլ տալուա խոսքի զենքի։ Ղարս չկա, իմանամ զենքը կառնելու ենքան քրֆեմ, ենքան քֆուր կտամ, ասեն շոչիկը չի հասցնի փռը։ Այդքան քֆուր կտան։ Պետ բյուջեն կլցենք։ Պետ բյուջեն քֆուրով կլցենք։ Քֆուր հիմար օրենք է քանում։ Դուք ջիշ չեք արա, դուք ուրիշ մտածելու բան չունեք։ Դուք այսօր գոնե մտածեք ինչ անեք, այս երեխեքի հարցը լուծեք։ Դուք դրել եք ինչ եք խոսում, ինչ եք ասում։ Ճիշտ է, ցավը տանեմ, թուրքը ղժում է մեր վրա։ Որովհետև երբ որ մենք 90-ականին պատերազմում մենք հաղթեցինք, մենք օրը մենք քնքն մեր սիրում են, չէ՞ հայերը ասել, արա մենք հայերս գիտես ովքեր ենք, արա մենք գիտես ինչ չեր կարանք անենք, կեսենք մենք են, արա թուրքը 30 տարի զինվավ, ու հետո եկավ իր ռևանշն արեց, իհարկե ոչ սրանց, առանց սրանց օգնության, դա ասել եմ ու ասելու եմ. Թուրքը զինվավ, թուրքը ձեզնից խելոք հելավ, զինվավ, եկավ իրարաց նարեց, ինչ է կարես կավաղթ, դուք գոնե 30 տարի, դուք չեք մտածում, է, կառավարություն, դուք չեք մտածում, արա ժողովուրդ, մենակ հանգար չմտածեք, խնդրում եմ, որ ես սրանց ասում եմ, նրանց չեմ ասում, նրանց էլ եմ ասում, սրանցից առաջ են նրանք են գրպե չրպե, եթե նրանք գրպաշ չրպաշ չլնեին, նրանք մի քանի բան ավելցրած կլնեին, գոնե սրանցից է կպատասխանեն, կպահանջեին, ասեին մենք այսքան նարել ենք, բա դուք ինչ եք արում, առանց ռուբ սու եք առնում, արա այդ սույ փոխարեն դանու թաչու առնեիք, աթսա առնեիք, արա օգտագործվեր էդի։ Սուերն առակ կախի կնդի ինչ բրելոկա ինչա ձեր համար կայնցրել եք, շրջկոպի գարաժնա սուերով, ով եք դու կարա, սուի փոխարեն կարայի կառնեիք անոթաչուներ, հլը հաշվեք էդ սուի փողին քանի տատոտ անոթաչու կառնեիք, ինչ արեցիք, 40-ականների մինամյոտի սնարյադները առակ, հա, չաշխտող, ինչ արիք, չգիտես խի սաղորը սրան նրան են, կլնկում մեկը չի ասում, տղեք, բատոնոյան, նուրա, ուրա ջան դկվե, խի չեն սրանից, առաջի մեղավորներից մեկն է, բնը նախարանը, իրան ասեցինք, ասին կարծում ենք բոլորները կպատժվեն, բոլոր մեղավորները ասեց անխոս, իրա խոսքերն եմ ասում, չկասկացեք, ասի կարծում եմ սկսած ամենավերևի օղակից, ասեց անխոս,
Esa ia patjuvela. Ba ura ba khichek patju. Շնորհակալություն, որ գոնե արդեն նոր ծնողը հայտնեց, որ ճիշտ է, ես երեկ վճռաբեկ էի մտե Վահանյան իշխանի հարցով, ուզում էի տեղեկանայի, տեսնայի ինչ ընթացք է, լավ, ասեցին, այսօր արդեն կալանավոր են, շնորհակալություն ենք հայտնում հոգաճապ, որ գոնե այս մի հարցում կատարեցիք, ճիշտ է, մի քիչ շատ երկար տևեց, բայց գոնե արդյունքը տեսանք, որ կատարվեց, տեսեք, համ չարացները դեմ ասում, համ արացները դեմ ասում, հնից չի որ մենակ մի հանքի կլնգում եմ, չէ աղբեր, ճիշտ քայլ արեք, մենք էլ ասենք ես ձեր ցավը տանեմ, բայց եթե դու ոնց նայում եմ, տեսնում եմ ձեր կատարածները սենց կրուգոն վերխում սենց անիմաստ, անհիմն, սենց աբսուրդ, սենց ինչի չեք անում, հայ ազգ, իմ ազգ, ուշքի գալապեք, ես կարծում եմ, իմ ազգի, են թասիվով, նամուսով, իրոք ավանդույթներ, արժեքներ ներկայացնող մարդիկ, որ իրանց համար ես ամեն ինչը, նենց պրոստը խոսքեր չի կամ պրոստի վիճակ չյալ իրականում այդ մարդիկ, մեր հետ մեր ամեն ինչ կիսում եմ, կարծում եմ այդ սեպտեմբերի 21-ի շքեղ տոնա կատարությանը ուղղակի չեն մասնակցի, կարելի է դա ընդամենը բոյկոտել, կարծում եմ չեն անի, իսկ եթե փորձեն շարունակեն անել, ես ասեցի ինչ կանենք, ես չեմ մենակ, մեր ծնողներով, այն ծնողներով, ում այսօր երեխու արունը չի չորցը, դուք հրավարություն իրա հիշատակին, չէ, բաբշե, արա, խպնվել եք լրիվ, ժողոր ջան, խնդրում եմ բոլորիդ, այ ես մի հատ էլ բան եմ, ուզում ասեմ, պրոստ ասես կաղո ես հասացովոս ինչ-որ, բայց լավ, նենց շատ չակերտները չեմ բացի, որ համ թշնամին չլսի, համ էլ հետո ստե չեմ ասի, որ տարածքի, ժողորջան, այդ իրոք պետ չի ասել, մեր սահմանամերձ տարածքներից մի տեղ շատ խիստ կարիքա կամերաների, չեմ ասում, նաև հիշեք, չեմ ասում, ես ընկած փող եմ մանգալի, որ այդ ապրանքներ առնեմ, տանեմ այդ մարդկանց տան, այսօր ես անգամ Սփյուռքի հայության հետ, ճիշտ չեմ ասում են մեծահարուստների, չէ, իմ ընկերների, խնդրում եմ, ասում եմ մի բան արեք, էդի անհրաժեշտ է, կարևոր է, շատ կարևոր է, մեր երեխեքի համար է կարևոր, որովհետև այդ հատվածներ, որտեղ որ դրանք պետք է տեղակայվի, հիմա խոցելի հատվածներ է, պետք է դա շուտ անհրաժեշտ է, շատ շտապ, որ այդ ամեն ինչ արվի, տարվի, տեղադրվի, որ մի քիչ այդ կոմից հանգիստ լինենք, ես ուրեմը, այդ ամենիշն էլ, այս մարդիկ, որ գրել են շատ, ձենց ասել եմ մակսիմալ կարակ, իշխան կարակ, սենց մեղմ գրեք, սենց մինիմալի մեջ, որ հերիք ծնի, բայց զաշկալի չանեն, մարդիկ գրել են, ուղարկել են, թիվ եմ թամինը կազմելա, ձետը 906,000 պլուս մի 20,000 են շտեկեր մեկեր ռեսյան է, ոչ մի 926,000, ես այսօր երորդ օրնա, չորորդ օրնա, էլ ուր ասես չեմ զանգում, էլ ուր ասես չեմ խնդրում, Սփյուռքից էլ եմ խնդրում, մարդիկ չեմ վստահում, ասում է այդքան ղրգինք, ինչ արի, ուր ա ղրգացներս, չեն էլ հավատում, Սփյուռքն էլ ա երես թեքե, ասում է այդքան ուղարկինք, աղբեր, ինչ այլ է, ուրա, ասում եմ ուրա, էն հարդ ուրա աղաբեկյանին պահեստում ա, ինչ անեմ, ոչ եմ է տակ տպեմ վերից եմ ձերից, չնայց տեղեկավ պտի է տել անենք, չնայց արդեն շուտվանից է դրանք արդեն մակնած կլնեն, որ դե ինչ ունեցել են պահած, հարց հետի չի, բայց այսօր Սփյուռքին խնդրում ես, ասում ես ցավը տանեմ, նայք լի ինչ թվի մասին եմ ասում, 926,000 կոպիտ, 900 կոպիտ, միլիոն, շատ չում, մի միլիոն փողը, այսօր ես չեմ կարում ճարեմ, ոչ մեկից,
Ha, անհատներ կան, ասում, ախպեր, մի 100 դոլար ես կտամ, ես կտամ, բայց էտի հարցի լուծում չի։ Բայց մենք այսօր ես հարցի համար չեն կարում, բայց Ալենը կարում է թե տժը, ախպեր։ Արա այդ փողերից այդ մուտքի փողի կեսը տայր, այդ այդ հարցը կլուծենք արա։ Մենակ այդ մուտքի փողի, այդ 4000 նոց մուտքի փողի 2000-ը տայք, եթե այն կետ աբրանքը կառնենք, կտանենք, կտայինք, կտեղավորենք, սաղ տրոշտի, կոնե մի տեղից մի քիչ արխային կլնենք, կոնե գիտվանենք, կտուսը, հե՞, թե կայֆերդ կպակասեր են հետին, են ոնց են հետին ով են, աներձակը, հա, Այն որ ասում է չտեսակ պատից կախ, տեսակ դոշից կախ այդ քիչները կդրվի։ Յաման լավ է եկակ վլաստ էլի։ Քրոջոտ կլոնը։ Դուք մեկա, ինչքան էլ ֆինանսապես, չգիտեմ, դզվեք, դուք մեկա հոգեպես, դուք հոգեպես, ամենա, են քյասի աղքատ մարդն եք։ Որտեւ դուք չունեք այդ ինչ որ ասեցի, դուք չունեք, դուք ոչ հոգի ունեք, ոչ սրբություն ունեք, ձեր հոգին ծախել եք փողով, որտեւ ձեր սրբությունը փողն է, ձեր պաշտամունքը փողն է, ոչ թե ազգը, դուք թքածում եք թե ազգի հետագայի վրա, ձեր համար երևի ինչքան շուտ էս ազգի այն Վերջի էջը փակվի ու այս ազգը վերանա, այնքան դուք ավելի շուտ լավ կլինի ձեր համար։ Որտեղ ձեր գործերը, ձեր կատարած քայլերը ցուսատալի է ամեն ինչ, ինչ որ նոր ասեցի։ Այ դրա մասին մտածեք։ Կանգնացեք լուրջ խնդրի առաջ, գոնե առաջնահերթ զինվենք, գոնե առաջնահերթ ամեն ինչը կատարենք, էս անենք, էն անենք, դրել եք հայ տոննա կատարություն։ Դե արեք, թո ամսի 21-ը գա կտենանք իշկը։ Դե դուք բախտներդ փորձեք, հերոսների հիշատակ եք հարգում, դուք հիշատակ հարգող եք, թո դուք բաբշեսկի, դուք ձեր ողջ մնացածին չեք հարգում, թո դուք զոհված տղու հիշատակ հարգող եք, հարա ոչ ասեմ, հիմա որ ասեմ դիշով կա, մի 5000-ով կպրծնեմ, տարիքներից, այդ դիշով կեք, 5000 փող ունեմ, ավել չունեմ, գցեք բռնեք, էտ է եղած ես, կարամ տամ ես դիշով կի հիմա, հա, մի այդքան էլ ես ունեմ, ուզում ես դուք գտաս, հատ էլ ռուբոյից կոմից դիշով կեք, խնդրեմ, օրս, լավ մնացեք, ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, էլի, ուղղակի խնդրում եմ, էլի, ուշքի գալակ եք, հավատացեք, ես ամեն օր փորձում եմ, ես ինչ կա, ճիշտ է, ամեն եթերից հետո վայրահաշտվողներ, նորից եմ ասում, չեմ ուզում, հարց չկա, ես միշտ ասել եմ, ասում եմ, այդ վատ բան ասող, տեղս գիտես, ամեն ինչս գիտես, արի, տես, երեսիս կայնա, ասա, դու ես մարդն ես, մի գրեք էլի, այդ դուխտեք, գրում եք, լավ եք անում, գրեք աղբեր, գրեք, ինչքան ուզում եք գրեք, բայց ինչ չի, որ դուք տրանով ինչ-որ ինձի վարքաբեկում եք, ես չեմ վախում ձեր խոսքերից ու առավել ևս ձեր այդ գրասներից ու այդ ամեն ինչից, ազգցողը ազգնում, անազգցողը մեկը ինչքան էլ ուզում ես գլուխս ես դղկցրա, որ մտնի, մեկը չի մտնում, դու բան, ինչ անես, բայց ես հույսս մեկը չեմ կդրում, իմ ազգը, ես հայ եմ, իմ ծնողները հայ են, ես ստացել եմ հայի ավանդական դաստիարակություն, ես պաշտում եմ ու սիրում եմ իմ ազգը, սրտից խոսքեր չեմ ասում, հորը սարև եմ ասում, աղբորը սարև եմ ասում, նայք ինչ եմ երդում, Արմանից տանգի շատակում, ես իմ ազգը սիրում եմ, բայց ճիշտ է, տենում եմ ես ամեն ինչը, ազդում ա վրես, արթայնանում եմ, ես ժողովրդի անտարբերություն ինձի սպանում ա, ես ամեն ինչ ինձի սենց ջարդում ա, բայց մեկ ասում եմ, ինչքան կարելու եմ ես
իմ պայքարն անելու եմ, ես փորձելու եմ իմ առաջնահերթ խնդիրներից մեկը, որ մեր ժողովրդին վերջապես այս կուրացած վիճակից արթնացնես, այս քնած վիճակից արթնացնես, այս ռոզվի ակնոցներ իրանց աչքերից անես, որ իրանք իրականությունը տեսնան, այդ իրականության հետ շփվեն, բայց մի հատ բանից եմ ենակ վախում, որը ասել եմ, մի հատ եմ չեմ ալարում, մի հատ եկ ասեմ, ցավները տանեմ, հավատացեք, մեր դուրը չոքելա, ձեր դուրը թոչ չոքես ցավը, հենց չոքեց կզգա գլխների կտակ, կասեք արա մենք խի վախտին ես մարդին չլսանք, ես մարդ չլսանք, նայեք պրոստ ուշ չլնի, ամեն օրը, ամեն ժամ, անվերվա, ամեն վարկյան ես որ հաշվի վրա եմ, մեր համար այդ հիմա լրիվ սենց այն հաշվարկը, որ Յայսյան Յայինյան, Ես պետք է փրկվենք, շարունակենք ապրել, շարունակենք պայքարել, ու պայքարել միայն պայքարով։ Բայց նայում ես սենց, կողերդ նայում ես, հելնում ես փողոց նայում ես, ինչա կատարվում, մարդիկ իրանց հոգսով առօրյայով, հասկանում եմ այդ սաղ, սաղնել տուն եմ պահում, սաղնել ընտանիք եմ պահում, սաղնել երեխա են կերակրում, ինձ չի, որ մեր երեխեքը հաշ չեն ուզում ուտ։ Երեխեքն էլ են ուզում հաց ուտեն, բայց մենք չենք է դրա մասին, ասում են, ոչ, յոլա գնացեք, այսօր մի բանը ավել, մի բանը պակաս, յոլա գնացեք, այսօր ավելի գեր խնդիրներ կան, հիմա ես էլ նեմ էլ տամ, ասեմ իմ հին գործին, ասեմ դե աղբեր, հիմա ինչ կորցրել եմ արդեն, սյո արդեն կորցնել, ունս կորցրել եմ, հա, սաղս այսենց քաշվեն գրաղ, ջայլա միպես գլուխներս կոխեն կողները, ասենք աղբեր դե հիմա սյո էլ ինչ պտի, տենց մի ասեք, այս շատ եմ լսեմ արդիկ ասպան, աղբեր դե հիմա ինչ անեմ, հի, բավ անի, երկրին դրները բացել են, թուրքին ասում եմ բարով գակ, մեր գլխի վրեն գակ, ու դուք ասում եք պամենք ինչ անեն, դուք հասկանում եք, որ թուրքը կյանքում մեզ աղբեր չի կարալին, մոռացեք այդ միտքը, որ կարակ դուք թուրքի հետ աղբերություն անեք, իհարկե ասել եմ հետի, մի անգամ շուտ ասել եմ, եթե ես մատաղ սերնդին սկսեն, ես իրանց ես ուսումնական ծրագրով, հիմա են եկեղեց ու պատմությունը մծրել են էլի առարկա, թե էլը հանացա մինչև մա։ Ես շտասաց իշկան վաղթը խաբարը չեն դուրոցում մինչը, որ եկեղեց ու պատմություն են հանում, դե բնականաբար, որ մեր եկեղեց ու պատմությունն անեն վաղնեն բավշե, մեր պատմությունն էլ հայազգի պատմությունն է կջնջեն, մի հատ սերրական դաստիրակության առարկա կդնենք, ու սկսեն ես երեխեքին սերրական դաստիրակության առարկայով մեծացնել, որ վաղը մեսօր ես երեխեքը չի մանան, ապշե, ով այլ է, ինչ այլ է, ոնց այլ է, թուրքն ով այլ է, չգիտեմ, նժդեն ով այլ է, սիկը մարդիկ լնեն գիտելիքներից զուրկ, մենակ սովորեն սերրական դաստիրակ, սաղիվ սարկել են սենց, բայց չէ, մեր սերունդը լը թութութու, մեր սերունդը պահում ալը, որ ամենչ, բայց հեսա մեզանից հետո է ամենադեժվար պահը կալու ես ազգի համար, համար նորից եմ խնդրում, իմ հայ ազգ զարտնի ուշի արի, այդ ամենի չդրեք միյոն, էլ չսկսեք ասել, հներ, նոներ, արա, հների տիրոշ, բերների, նորերին էլ հետ է, ծավները տանեմ, դանց դուք մտացեք, մենք ոնց պտի ես վիճակից հելնենք, ոչ նրանք են անել, ոչ մենք, ժողորդնա, ասմ էր, ասմա չէ, ժողորդնա չէ ես երգրի տերը, ժողորդնա չէ իրը տեր, առախպեր արեք կայնեք ձեր երգրին տեր, կայնեք դուք ինքները ձեր տանու տեղին տեր, հույս չդնեք ոչ մեկի վրա, ոչ մեկին պետք էլ չեք, սաղնել թքածում են մեր հայ ազգի վրա, բայց ազգ, գոնե դուք իրար վրա, այն որ ասեցի, ժողորջան, այդ մահապատիժ է խոստ, վճիրը որ կացել եք, դուք ձեր վճիրն եք կացրել, ուստ չեք հասկացել, քանի շուտ ա, հետի կանգնացրեք, մնաք բարով, լավ մնացեք, ժողորջան,